Հայտարարում ենք ակցիա նրանց համար, որոնք ունեն ճնշման խնդիր։ Եթե ձեր տարիքը 65 է եւ անց, եւ ձեր ճնշումը 135 է 75, ապա ձեզ անպայման պետք է բուժում, որովհետեւ եւ այն էլ դեղորայքային, որովհետեւ դեղորայքային բուժման միջոցով կարող եք կարգավորել, որպեսզի հետագայում չբարձրանա ձեր ճնշումը։ Իսկ եթե բարձրացավ, կլինի խնդիր սիրտ-անոթային համակարգի համար, ինսուլտներ, կլինի նաև երիկամների համար խնդիրներ եւ շաքարային դիաբետով հիվանդների համար խնդիրներ։ Սիրելիներս, իսկ եթե 65 եւ ցածր է, ապա այդ դեպքում կարող եք նորից դիմել բժշկի, չէ՞ որ անվճար է խորհրդատվությունը, եւ անվճար խորհրդատվության միջոցով դուք կարող եք իմանալ, ինչ սննդակարգ եւ ինչպիսի մարզման ձևերով դուք կարող եք արագ եւ հրաշալի կարգավորել ձեր ճնշումը, որպեսզի ճնշման խնդիր չլինի։ Սիրելիներս, մեր բոլոր բժիշկները պարտավորված են ձեզ օգնելու, ձեր խնդիրը վերացնելու եւ ճնշման խնդիրը կարգավորելու թե դեղորայքային եւ ոչ դեղորայքային միջոցով։ Սիրում եմ ձեզ։